Քանի որ Հայաստանի լավագույն մարզիկ ես ճանաչվեն հունարոմյական ոչի ըմբշամարտի աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն Արթուր Ալեքսանյանը, հենց նա էլ միաձայն ճանաչվեց Գյումրու լավագույն մեծահասակ մարզիկ։ 10 առաջատարների ցուցակում ըստ տեղերի ընդգրկվեցին նաև Հովանես Դավթյանը, ձյուդո, Կարապետ Չալյանը, հունարոմյական ոչի ըմբշամարտ, Տիգրան Մարտիրոսյանը, ծանրամարտ, Արման Հովիկյանը, բռնցքամարտ, Ռաֆայել Ալեքսանյանը, հունարոմյական ոչի ըմբշամարտ, Կատյա Գալստյանը, Դաուկավասկ, Հովանես Բաչկովը, բռնցքամարտ, Հենրիկ Սարգսյանը, բռնցքամարտ և ծանրորդ Հայկ Հակոբյանը։ Իդեպ Հովանես Դավթյանն ու Արման Հովիկյանը ճանաչվել են համապատասխանաբար Հայաստանի թիվ 1 ջյուդոիստ և բռնցքամարտիկ։ Ինքներդ ներկայանելով տեսակ ինչ ակտիվ քննարկություններ կնում տարբեր մարզաձևերի տարբեր լուրջ հաջողությունները արձանագրելու համար, շատ գովել է, որ մեր մարզիկները մրցաշրջանը 2014-ում կարողացան շատ հավուր պատշաճի հանդես գալ և բարձր պայել Գյումրի քաղաքի անունը մարզական։ Ուստի շատ ուրախալի է, որ Հայաստանի Հանրապետության 10 լավագույն շարքերը կա երկու գյումրեցի մարզիկներ, մեկ առաջինը Արթուր Ալեքսանյանը, մեկ վեցերորդը Հովանես Դավթյանը։ Շիրակի մարզպետարանի սպորտ բաժնի պետ Վաչիկ Վարդանյանի խոսքերով մրցաշրջան 2014 դարգասաբեր էր գյումրեցի մարզիկների համար։ Միայն այն փաստը, որ միջազգային մրցասպառեցներում տարբեր մարզաձևերից մեր մարզիկները նվաճեցին ընդհանուր հաշվով 60 մեդալ, գոյացնող ցուցանիշ է։ Ամփոփել է մրցաշրջանի 2014 թվականի բոլոր արդյունքները, որոշվել են նաև հանրապետության 10 լավագույն մարզիկները։ Ի ուրախություն մեր մարզասերների պետք է ասել, որ թիվ 1 մարզիկ է ճանաչվել բոլորիս կողմից սիրված Արթուր Ալեքսանյանը, որ այս մրցաշրջանում դարձավ աշխարհի և Եվրոպայի չեմպիոն, ինչպես նաև միջազգային մրցաշարերի եռակի հաղթող։ Լավագույն տասնակում տեղ գտավ նաև բոլոր ժամանակների Հայաստանի լավագույն ջյուդոիստ Հովանես Դավթյանը, նրա այս տարվա արդյունքները Եվրոպայի առաջնության և գավաթի խաղարկության մրցանակակիր, ինչպես նաև միջազգային մրցաշարի մրցանակակիր։ Պետք է ասել, որ Հովանես Դավթյանը արդեն հավաքում է վարկանիշային միավորներ 2016 թվականի Ռիո-դե-Ժանեյրոյի օլիմպիական խաղերին մասնակցելու համար։ 10 լավագույն երիտասարդ մարզիկի ցուցակը գլխավորեց սամբոյի աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն Գրիգոր Մխիթարյանը, իսկ պատանի մարզիկների ցուցակը Նանջինգի օլիմպիական խաղերի չեմպիոն ծանրորդ Հակոբ Մկրտչյանը։ Լավագույն մարզիչ ճանաչվեց Հայաստանի վաստակավոր մարզիչ Գևորգ Ալեքսանյանը։ Ինչ վերաբերում է լավագույն թիմին, ապա տարիներ շարունակ առաջատարների ցուցակը գլխավորել է Շիրակ ֆուտբոլային ակումբը։ Այս մրցաշրջանում թե Շիրակը և թե քաղաքապետարանի Արամ Սարգսյանի անվան համալիր մարզադպրոցի բասկետբոլային մեծահասակների թիմը Հայաստանի առաջնություններում դարձել են արծաթե մրցաշրջան։ Ուստի որոշվեց երկուսին էլ շնորել լավագույնի տիտղոսը։ Շատ ուրախալի է և շատ աննախադեպ է, որ ունեցանք նաև թիմային արձաձևերում բասկետբոլի տղաների մեծ հաջողությունը, որը Հայաստանի Հանրապետության առաջնությունում 8 թիմերի մեջ գրավեց 2-րդ տեղը, որը աննախադեպ է։ Ուստի նաև փորձում է Շիրակի հետ մրցել, դրա համար մենք որոշեցինք ունենալ երկու լավագույն թիմ, որտեղ երկուսն է հարգված մարզաձև են Գյումրիում և ավելի շատ ոգևորել մեր մարզիկներին։ Հավելենք, որ հաջորդ մարզական տարին օլիմպիական վարկանիշային է, ուստի մեր մարզիկներից ակնկալում ենք միայն առաջին տեղեր աշխարհի ու Եվրոպայի տարբեր մարզաձևերի առաջնություններում։ Ժամանակն է, որ Գյումրին ունենա իր օլիմպիական չեմպիոնը։ Վերջին անգամ հեռավոր 1992 թվականին Բարսելոնայում միանգամից մեր երկու համակարգացի է կգնել հաղթողի պատվանդանին։ Նրանք են դասական ոչի ըմբիշ մնացական Իսկանդարյանը և ծանրորդ Իսրայել Միլիտոսյանը։ Սամվել Աղանյան, Արթուր Մարկարյան, Ազդարաշ։